լուսամփոփի գլխի հատվածնա, ինքը հատիկ-հատիկ տերևների ձեռքի աշխատանք, կամ բոլորը հատիկ-հատիկ ձեռքով սարքվելա, փայտից, ու ինքը հետաքրքիր էֆեկտ է տալիս, երբ որ լույսը ստերից վառվում, ասես լուրի պատերին տերևներ է նկարվում։ Փայտից պատրաստած նոր գործն է դեռ անավարտ։ Թեղուտ գյուղից Հովիկ Զարգարյանը կենցաղում ոչ պիտանի փայտի կտորներին երկրորդ կյանք է տալիս արդեն 10 տարի, թեև հետաքրքրությունը մանկուց է գալիս, երբ պապը շերեփ էր պատրաստում։ Դրանցից մեկը մինչև օրս պահպանում է, իսկ տարբեր փայտերից իր պատրաստած մեծ ու փոքր շերեփների թիվը Հովիկը չի հաշվել, միայն գիտի, որ մեկը մյուսին չի կրկնում։ Ամեն փայտի հետ պիտի լեզու գտնես, ասում է։ Ամեն փայտ իր գեղեցկությունն ունի։ Սա տանձի փայտ է։ Ես ստեղունը թթի պայտա, ինքը շատ գեղեցիկ, իրագույնը ոչ մի ներկանյութ չի օգտագործում, լրիվ էկոլոգիապես մաքուր պայտնը։ Տանձի հետ հեշտ աշխատել, տանձի պայտի հետ, ես թթի ու ես շլոյնը մի քիչ կապրից բնավորությունն է, մի քիչ բարդա աշխատելը, ամեն պայտ ոնց որ իր բնավորություն ունենա։ Վերջին տարիներին փայտի հետ սկսել է զբաղվել նաև քարամշակությամբ, հիմնականում կիսաթանկարժեք քարերով։ Դրանք հաճախ է համադրում թե փայտի, թե մետաղի հետ։ Իրեր եւ զարդեր պատրաստելիս երբեմն կերպարներ են ստացվում։ Տանջված մարդ տեսակը, այլակը փայտով է, այս փորի մասն է էլի ագաթ, այս բոլորը նորից բանով հավաքվում երկաթով։ Ոնց որ ամեն քար ինքը ուշի ինչ կարելի է պատրաստել իրենց։ Գործիքների մեծ մասը իր ձեռքի գործն է, քար մշակող այս սարքը նույնպես, իսկ փոքրիկ արհեստանոցում արդեն նեղվածք է։ Ավելի շատ սիրում եմ ձեռքով աշխատելը, հիմնականում իմ գործիքները բոլոր էլի ես պատրաստում եմ, որ ավելի շատ ձեռքով լինի ու մի քիչ էշտ։ Ուզում եմ լայնեմ ավելի մեծ արհեստանոց, որ կարենամ բոլորը համատեղեմ, համ քարինը, համ երկաթինը, համ փայտինը։ Հովիկն իրեն համարում է փայտագործ քարամշակ, առայժմ միակը Թեղուտ գյուղում։ Ասում է, լավ է, որ սիրած զբաղմունքը նաև ընտանիքի եկամտի միջոցն է։ Իր գործերը հատկապես հետաքրքրում են զբոսաշրջիկներին, առջևում նոր մտահղացումներն են։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։